Չգիտեմ, առանձնական վենդետա այդ ինչա, բայց թե աշխատողները, թե իստե հաճախորդները ինչ կապ ունեն դրա հետ։ Դες ասենք, լավ, մենք որպես հաճախորդ ելան գնացինք ուրիշ զալ պարապելու, բայց մեր ընկերների գործ է։ Բայց մարդիկ ինչ անեն։ Այսօր չէ Հայաստանը լեփլեցուն է այստեն զալերով կամ չգիտեմ, ամեն մի զալ էլ չէ, ոնց էս պրոֆեսիոնալ զալ է։ Մարդիկ գալիս են այստեղ, գիտեք ինչքան տարեց կին, ինչքան տարեց մարդիկ են այստեղ գալի բուժվում։ Էս առողջական կենտրոն է, էս մեր տունն է դառել։ Սիրուն չէ, այսքան է կարամ ասեմ, ուղղակի շատ դժգոհ եմ, պարոն Փաշինյան։ Խնդրանք եւ պահանջ՝ բացեն այս ակումբը, որպեսզի աշխատեն այս 150 հոգին եւ հոգան իրանց հետագա անելիքները եւ հաճախորդներին մենք սպասարկենք, ոնց որ սպասարկել ենք, բարձր որակով։ Ունենք հյուրեր դրսից եկած, որ մեկ ամսով, երկու ամսով եկել են, փաթեթ են վերցրել, որ պետք է իրանց օրերն անցկացնեն, այս պայդրությամբ մարդիկ չգիտեն ինչ։ Մարդկանց ավարտը արդեն լինում է, գնում են հետ, բայց մարդկանց չեն կարողանում սպասարկեն։